տարեցինք համանդրականության ուղարկավորումը նշեցինք սերդրոշներով, այդ անդիմադիր ուժերը նախանձից ելնելով, տգիտությունից ելնելով, ծուլությունից ելնելով, աներազրկությունից ելնելով չմիացան մեզ։ Դա փաստ է, դա ամենածանր հարվածն է, որ ասում են մեր ժողովրդին, իսկ այդ օրը պիտի բոլորս ոտքի կանգնեինք, բայց ես ոչ եմ կարող դրանով առաջնորդվել։ Ուրեմն շատ վատ բան է սպասվում մեզ հոգեբանական տեսանկյունից, եթե այս միջոցառումները չլինեին, քաղաքացիները կարող է այնքան էլ դրան ուշադրություն չդարձնել, բայց հիմա ամեն ոք գիտի, որ այսօրվա մենք ունենալու ենք խաբեբա, այսինքն Աստծո պատվիրաններից կարևորագույններից մեկը, մշտապես խախտելու պատրաստ վարչապետ։ Կարելի է այդպես ապրել, կարող են մեկը ապրել մի տան մեջ, որտեղ իրեն ասում են այսօր լավ է լինելու, բայց ընդհակառակը վատելու, որտեղ այդ մարդը ինչ որ ասում է, դրա հակառակը պիտի սպասես։ Իսկ հնդիմության գործ ինձ համար ես ինչու մեր օրինակը բերեցի, մենք հստակ ուրվագծել ենք, երբ ժամանակության մասին մենք ասացինք ստորագրավարքի նախաձեռնությամբ հանդես եկանք, տեսեք, մեզ միացան դեմոկրատական կուսակցությունը, հրամսակցության, մեզ միացան կոմունիստական կուսակցությունը, այնինչ պետք է բոլորը միանային, որտեղ դա ԱԻՄ-ի իշխանության հարց չէր, Այրիկյանի իշխանության հարց չէր, այլ քաղաքացիների իշխանության բերելու հարց էր։ Ինչ պիտի անի հնդիմությունը, ինչ պիտի անենք մենք, հիմնական խնդիրը անկախ նրանից Սերժ Սարգսյանը կլինի թե չէ, այսօր արագ կենտրոնանալ ժամանակության շուրջը, 200 հազար ստորագրություն հավաքելը 5 օրվա հարց է։ Մենք այն ընտրություններում, որտեղ մեր դեմ մեծագույն գեղձին գործելով մեզ պարլամենտ չթողեցին, 99 թվականին Կարեն Դեմիրճյան, Վազգեն Սարգսյան Դաշինքով գումարած Ռոբերտ Քոչարյան, այդ ժամանակ մենք 25,000 ստորագրությունը ԱԻՄ-ականները հավաքել են մի օրում, առավոտ դուրս եկան, երեկոյան հավաքած ստորագրությունները տվեցին կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Այդ 2,000 ստորագրությունը միասնական ուժերով կարելի հավաքել մեկ շաբաթում և շատ ավելի մեծ ու շատ ավելի արագ հեղափոխություն ունենալ, քան որևէ այլ բան։ Ես դառնում եմ վարչապետ, ոչ թե ամեն դեպքում ես վարչապետ կամ նախագահ կամ որևէ պաշտոն չեմ ընդունի։ Հիմա եթե հանրապետականը իրեն պարտադրում է, հանրապետականը հեքիաթ է իհարկե, բոլորս գիտեն, հանրապետականը ասում է, դու պաշտոնապես դարձիր խաբեբա, դե թող ճակատիկ իրեն խաբեբա։ Նրանք թշնամի են Սերժ Սարգսյանին, եթե իրենք են պարտադրում։ Սերժ Սարգսյանը ցի մեջ ասել, ես այդպես չէի ուզում անել, որ նրանք եվրոպական համագործում ուզում է ստորագրել, եվրոպացիները չուզեցին, ասել ուրիշներ են, բա դու, նրանք չուզեցին, դու բողոքեցիր նրա դեմ, չէ, դու ընդհակառակը, դու ասացիր, լավ, որ չեք ուզում, հիմա նույն բանը, եթե դու չես ուզում, կամ ասում եք, չէ, ես դեմ եմ այս նախագծին ժամանակությանը, բայց եթե հանդարտ դա ընդունվի, նույն տեքստում է ասել, ես չեմ դառնա, բա եթե դու դեմ ես, ո՞վ երկու, ես նախագիծը, ո՞վ է ներկայացրել ես խուժանությունը, իրավագիտական բացարձակ խուժանություն, ո՞վ է ներկայացրել, դարձյալ դու, քո մարդիկ։ Գիտեք, շատ կարևոր մի բան պիտի տեղեկացնեմ ձեզ, ժամանակական փոփոխությունների հանձնաժողովի նախագահ Գագիկ Հարությունյանին և այդ հանձնաժողովի նրա մերձավորագույն աջակիցներին քրեական պատասխանատվության ենթարկելու պահանջը, այդ պահանջի հիմքում ընկած է այն, որ նա կամավորապես կամ հարկադրված լինելով, նախաձեռնել է և նպաստել է առաջին Հայաստանի քաղաքացիների իրավազրկմանը և բ միտումնավոր կերպով ժամանակության մեջ քաղաքացիական իրավունքների իրացման ճանապարհին փակուղային իրավիճակ է նախապատրաստել։ Այս հայտարարությունը արդեն ես տպագրել եմ իմեջում և համարում եմ, որ նախաձեռնությունը արդեն իրազեկված է։ Շատ լուրջ բան է սա, որպես անհատ քաղաքացի ես քրեական պատասխանատվությունը ընդունելու ենթարկել Գագիկ Հարությունյանին և նրա մերձավոր աջակիցներին։